Արդեն 3-րդ օրն է Արցախի Հանրապետության սոցիալական զարգացման և միգրացիայի նախարարության կողմից շարունակվում է մարդասիրական օգնությամբ Արցախ բերված մթերքների բաշխումը։ Մայրաքաղաքում ձևավորվել է 5 բաշխման կետ. +2, +5, +6, +9 հիմնական դպրոցներում և դրամատիկական թատրոնում։ Բոլոր բաշխման կետերում փակցված են սահմանված ապրանքների թվով 13 անուն ապրանքատեսակ կա յուրաքանչյուր ծանոթում, փակցված է այդ ցանկը և քաղաքացիները հնարավորություն ունեն ծանոթը համեմատել այդ ցանկի հետ։ Աջակցությունը տրամադրվում է նրանց, ովքեր փաստացի ապրում են Արցախում։ Որպես շահառուխում ընտրվել են Արցախի Հանրապետությանում փաստացի բնակող տարիքային երկրորդական կեսաթոշակ ստացող անձինք։ Պարկերով ստացած օգնությունը տեսակավորվում է և փաթեթավորվում։ Այդ աշխատանքներին ներգրաված են նախարարության գրեթե բոլոր ստորաբաժանումների աշխատակիցները։ Աշխատանքներին միացել են նաև կամավորները։ Լուսինեն նրանցից մեկն է, ուսուցչուհին Քաշաթաղից է, այսօր արդեն գործազուրկ է։ 2020 թվականի պատերազմից հետո տան հետ աշխատանքն է կորցրել։ Երկու փոքրիկներին նախադպրոցական հաստատություն ճանապարհելուց հետո շտապում է այստեղ մասնակցելու աշխատանքներին, ասում է, գալիս է սրտի ցանկությամբ։ Ովքեր որ ազատ են, տանն են, չգիտեմ, թող միանան, մեծ աշխատանք է, շատ լավ կոլեկտիվ է, ու բոլորն էլ պետք է ինչ-որ մի չափով իրենց ներդրումն ունենան, պետք է բոլորս միահամուր լինենք, որպեսզի կարողանանք շրջափակման այս ծանր պայմաններում դեպի լավը գնանք։ Զուգահեռ շրջաններում էլ իրականացվում են ցուցակների ճշգրտման աշխատանքներ, որից հետո շրջաններում բնակվող շահառուները կստանան իրենց հասանելի աջակցությունը շրջվարչակազմերից։ Նույնը վերաբերում է նաև շահառու հանդիսացող մեր տեղահանված քաղաքացիներին։ Նրանց մասով ճշտումները իրականացում են և ըստ բնակության վայրերի, այսինքն Ստեփանակերտում բնակողները, իսկ շրջաններում, համայնքներում այնտեղ բնակողները տեղերում կստանան իրենց հասանելի աջակցությունը։ Անհանգստանալու կարիք չկա, ասում է նախարարության ներկայացուցիչը, պետք չէ ավելորդ հերթեր ստեղծել։ Բոլոր ապրանքատեսակների մասով կա բավարար քանակություն, ավելորդ հերթերից խուսափելու համար կոչ կանեմ չդրսևորեն շտապողականություն։ Նրանք, ովքեր առողջական խնդիրներից ելնելով ի վիճակի չեն անձամբ ներկայանալ, կարող են փոխարինող ուղարկել։ Վերջինս պետք է իր հետ բաշխման կետ տանի և իր, և շահառուի անձնագիրը։ Գոհար Ռուստամյան, Արտավազդ Գրիգորյան, Օր լրատվական։